Այն, որ Նիկոլը ճշմարտության մեր ազգային խայտառակությունը, այդպես ասեմ, անունը չտամ էլի, հայերիս ազգային խայտառակությունը, երբ որ խոսում է երրորդ հանրապետության մասին, ինքը ամենից առաջ ուրանում է ճշմարտությունը։ Եվ բոլոր նրանք, ովքեր համարձակվում են երրորդ հանրապետություն բառն օգտագործել, էլ չեմ խոսում հիմա չորրորդ, այդ բոլորն ասում են, որ հայ ժողովուրդը ապուշների հավաքականություն է։ Իրավունք ունի որևէ մեկը իմ ժողովրդին այդպեսի բան ասելու։ Եվ ես իրավունք չունեմ որպես ազգային ազատագրական պայքարի առաջնորդ ասելու՝ դուք սրիկաներ եք։ Իմ ժողովուրդը 91 թվականի սեպտեմբերի 21-ին ոչ թե առաջին հանրապետությունից երկրորդին անցնելու հանրաքվե արել, այլ Հայաստանի բռնազավթումը մերժող որոշում է ընդունել. սովետական միության կազմից դուրս ենք գալիս եւ ստեղծում ենք անկախ ժողովրդավարական Հայաստան։ Ոչ մի խոսք չի եղել երրորդ հանրապետության մասին։